Արտաքին յուրահատուկ ձևավորում, բարձրակարգ սպասարկում, որակյալ խոհանոց, տարբեր չափերի շքեղխանդի սասրահներ, ինքնատիպ բակով ռեստորանային համալիր, բացօթյա հարմարավետ տաղավարներ եւ այս ամենին զուգահեռ մշտապես առանձնահատուկ մթնոլորտ Էրզրում ռեստորանային համալիրում։ Ռեստորանային համալիրը այսօր կարողացել է բացառիկ տեղ զբաղեցնել եւ արժանանալ մեծականակ այցելուների վստահությանն ու համակրանքին, շնորհիվ տնօրինության հետևողական վերաբերմունքի, ինչի արդյունքում նաեւ Էրզրումը կարողացել է ոչ միայն կայանալ հայաստանյան ամենամրցակցային ոլորտներից մեկում, այլև առանձնանալ ուրույն ձեռագրով եւ ձեռք բերել բարձր հեղինակություն։ Այս պարագայում իհարկե բոլորին զարմանալի չէ նաեւ տարիների ընթացքում ձևավորված հաճախորդների լայն եւ կայուն շրջանակի առկայությունը։ Սա մի վայր է, որտեղ հիանալիորեն զուգակցվում են հաճելի մթնոլորտը, համեղուտեսներն ու բազմաժանր կատարումները։ Այստեղ փորձառու խոհարարները լավագույնս տիրապետում են ուտեստների համային նրբերանգներն արտահայտելու վարպետությանը։ Ինքնատիպ խոհանոցը ռեստորանի հպարտությունն է եւ հաջողության հիմնասյուններից մեկը։ Կարևորելով որակն ու թարմությունը ուտեստների պատրաստման ընթացքում, այստեղ սկզբունքորեն չի օգտագործվում սառեցված որևէ սննդամթեր։ Ռեստորանի խոհանոցը լայն աշխարհագրական ծագում ունի։ Էրզրումի հաճախորդները կարող են համտեսել հայկական, վրացական, ռուսական և եվրոպական խոհանոցների ուտեսներից։ Առաջարկվում է նաև ֆիրմային ուտեստ, որը կարելի համտեսել միայն Էրզրումում։ Տավարի ֆիլեյով, սնկով, բանջարեղեններով ու համեմունքներով պատրաստված Էրզրումը հաճախորդների կողմից ամենապահանջված ճաշատեսակներից է։ Արհեստավարժ խոհարարները, ելնելով հաճախորդի պատվերներից, հաճախ են թարմացնում ճաշացանկը հանդես գալով նոր և առանձնահատուկ ուտեսներով։ Էրզրում ռեստորանային համալիրն իր շքեղ եւ ընդարձակ սրահի հյուրընկալ դռներն է բացում բոլոր նրանց առջեւ, ովքեր ցանկանում են անմոռանալի դարձնել կյանքի ամենակարևոր իրադարձությունները։ Առհասարակ այս ռեստորանում դուք կարող եք անցկացնել ցանկացած միջոցառում, լինի դա կորպորատիվ ճաշկերույթ, ուրախ հարսանիք, թե որևէ այլ արարողություն։ Ճաշացանկի բազմազանությունը եւ սպասարկող անձնակազմի անհատական մոտեցումը, բարձրակարգ երաժշտությունը կօգնեն ձեզ հիշարժան դարձնել լավագույն պահերը։ Պատվերների դեպքում կազմակերպ կերպում են նաև բանկետներ, ֆուրշետներ և նմանատիպ այլ միջոցառումներ պարային և երաժշտական խմբերի մասնակցությամբ համերգային հետաքրքիր ծրագրերով։ Հանգիստը առավել լիարժեք դարձնելու, հոգնածությունը թոթափելու և առօրյա հոգսերից կտրվելու լավագույն հնարավորություն կարող եք վայելել Էրզրում ռեստորանային և հյուրանոցային համալիրի շքեղ և հարմարավետ քոթեջներում, որտեղ գործում է սաունա, ջակուզի, լողավազան։ Ինքնատիպ դիզայն, նորաձև կահավորում և ժամանակակից հարմարություններ, որոնք կապահովեն լավ տրամադրություն և դրական լիցքեր։ Եթե դուք փնտրում եք հետաքրքիր զգացողություններով լի վայր, որտեղ կարելի է համտեսել անզուգական ուտեստներ, կազմակերպել լավագույն առիթներ, վայելել գերազանց ժամանց, ապա Էրզրում ռեստորանային համալիրը հենց այն է, ինչ փնտրում եք դուք։